Դուք մի քանի օր առաջ էլ ասեիք իրականացնել պաշտպանության նախարարությունում էին ընդունել, ինչ էին ձեզ ասել այն ժամանակ, ինչ սպասելիքներ ունեիք, հիմա ինչ է կորը։ Երկու ամիս ասում են այ քորս։ Ավելքին առանց զենքի զինամթերքի մտնա այնտեղ որտեղ գտնվում է ազերբայջանցի ձեռը այդ տարածքը Արսենը ինչի անել եթե Մագարով Մագարյան Մագարով երևի հիպմապ տարը մտնել է մեր երեխեքին ընդդեմ քո գաստը պատասխան տա այդ Մագարովը Չեթո իրանց երեխեքին բերեք տանեն մեկ գտնենք ընդդեմ Ես տանեմ տեղ գիտե։ Տանեմ տան թուրքերին։ Դերքի զանգեր։ Ու հավասար է։ Չի եկել։ Ես ոչ մի խաբար չկա, իմ երեխից ոչ մի խաբար չկա։ Ես հավատացած տնողներից եմ։ Էլի նախարարության տնողներ։ Հավատալ իրան ծերակատի մեկալիս է տապա։ Մենք քնի մեր։ Քո իրան ծերակատը կան այդ ընդդե։ Մենք իրան տան թուրքերին ու դարձ։ Հատ չենք ուզում։ Մենք մեր երեխին ենք բան։ Մեր երեխին տանն է։